Դանի խոսապ։ Պարոն Բաբլոյան, չեմ կարծում, որ այդպես վրդովելու կարիք կա, այսօր Ծառուկյան Դաշինքը երկի մեր գործընկերների հետ նախաձեռնում է ստորագրահավաք, ինչպես ԱԺ կանոնակար կորենքն է պահանջում, երկու շաբթի օրը արտահերթ նիստ գումարելու, օրակարգում կրկին լինելու է ընտրական օրենսգրքի փոփոխությունը, և հորդորում եմ հանրապետական կուսակցության մեր գործընկերներին, որ երեք ամբիոնից նշում էին, որ նոր ընտրական օրենսգիրքը շատ ավելի արդար և շատ ավելի գրագետ ընտրական ընթացակարգեր է սահմանում, չէ բոյկոտել, չտանել սադրանքների, ներկա լինել և մասնակցել ընտրական օրենսգրքի քննարկմանը։ Վստահ եղեք, որ բոլոր այն պատգամավորները, որոնք ի սկզբանե իրենց համաձայնությունը տվել են նոր ընտրական օրենսգրքին, անպայմանորեն լինելու են և քվեարկելու են։ Կոչ եմ անում բոլորին, բոլոր նրանց, ովքեր ուզում են, որ մեր երկրում տեղի ունենան արդար ընտրություններ, այնպիսի ընտրական օրենսգրքով, որ այնուհետև ընտրությունների վստահելիության խնդիր չի առաջացնելու, միանան այսօր քիչ անց սկսվող ստորագրահավաքին երկու շաբթի օրը արտահերթ նիստ հրավիրելու։ Շնորհակալ եմ։